yükün atsa? Atsvor. Yişel artnatsa, desa dursun istat zıxuma. Mode çavur xosu, masic, günan parkem künem. Erich es tançvuma. Değil mi sksilev? Anna mut. Kezin çirav. Գիտես, Ֆելիքս, չդիմացա։ Մտա Անահիտ ստորիները։ Նենց էլ մի զվարճալի նկարներ ա գցել։ Նայում եմ այն երեխու դեմքին էլ գույն չկա, սիրտս մխկտած։ Դե լավ, ինչի՞ էլ մտնում նրա ստորին, ինչի՞ համար։ Իսկ տեղը մտնում ես ու ներվայնանում, նա էլ պետք է կարծի, որ մենք հետաքրքրված ենք նրանով։ Այսօր դրանց հարսանիքն ու այդ հարսանիքի փոխարեն մեր երեխեքի հարսանիքը պետք է լիներ, ոչ թե ես իմ ու մինչև այդ հարսանիքը անցնի, ես կծերանամ։ Ախ, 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 ես էլ եմ դրա մասին մտածում։ Գիտես, իմանալով Նարեկի բնավորությունը, ես համոզված եմ, որ ինքը հանգիստ տեղում չի նստի։ Ես էլ եմ դրանից վախենում, երեխես ինչ ասես, չքաշես դրանց երեսից։ Սպասի, ես զանգեմ Ռոբին, ասեմ թող մեր կորով համոզի տանի Վեգաս, ճիշտ է դա, հա։ Ճիշտ որոշում եմ։ Հա։ Ալո։ Հա, ոնց ես, խոչ խանգարեցի։ Չէ, Օպար ջան, հետա նոր գնում եմ օֆիս։ Թազա աշխատող կա, պետք է հարցազրույցանեմ, էլի։ Ինչ կա, Նարեկը լավ է։ Նարեկը սենյակի դուրս չի եկել։ Լսի, այսօր էտ աղջիկը հարսանիքն է։ Մտածում եմ Նարեկին վեստես ու մի երկու օրով պոկվեք Վեգաս, հա։ Վեգաս։ Հա, հա, որ ուսես, մենակ հեռու լինի կլիենտելից։ Հասկացա, եկա լավ։ Ապես։ Ռոբը գալիս է։ Նրան Նարեկին արտացա։ Ազատ, ես չեմ գալի, դու այդ հարցազրույցը վերցրա, ես գնում եմ Օպարենց։ Նարեկ, Ֆելիքս, Ֆելիքս, Նարեկը, Նարեկը։ Նարեկը ի՞նչ։ Նարեկը չկա։ Ո՞նց չկա, բա ուրա։ Տենյակում չի։ Ի՞նչ ասում։ Ահ, սկսվեց։ Ալամոդա կահույքի սրահը առաջարկում է Իտալիայից ներկրվող կահույքի մեծ ու որակյալ ընտրանի ձեր տան կամ գրասենյակի համար։ Իր երկու ցուցասրահներում՝ Շերմանոքսում եւ Ոեսթ Հոլիվուդում։ Ապրես Թայլը իր հաճախորդներին է ներկայացնում այնպիսի խանութ-սրահ, որը իր չափերով, տեսականիով։ Ապրես Թայլ։ Մաշկային ծածկույթների վերականգնում CO2 լեյզերով եւ մայքրոնիդլինգով։ Ցանգարեք այսօր եւ օգտվեք ամանորյա հաճույք ծածկերից։ Լավիտա, գեղեցկությունը վերականգնելու արվեստ։ Enhance Audiology կլինիկայի երկրորդ մասնաճյուղն է հաջողությամբ գործում Փասադինա քաղաքում։ Բնագավառի առաջատար բժշկուհի Վարդուշ Քեշիշյանի գլխավորությամբ։ Thank you.
կարելի է։ Բարև ձեզ, համեցեք։ Բարև ձեզ։ Ես այսօր ունեմ հարցազրույց, տնորեն ինձ սպասում է։ Մոտեցեք, բայց տնորենը տեղում չէ։ Տնորենը տեղում չի։ Ուղղակի մենք այսօր հստակ ժամ և օր ենք պայմանավորվել, չեմ ուշացել, ժամանակից շուտ եմ եկել, բայց ես փորձեմ կապ հաստատել տնորենի հետ, խնդրեմ համեցեք նստեք, ձեզ տեղյակ կպահեմ։ Լավ։ Գներեք, որ խանգարում եմ։ Ուղղակի ես այսօր ժամադրություն ունեի եւ հետաձգեցի այն։ Ոնց հասկացա ծնորենը տեղում չի, օֆիսում չէ։ Եթե չի լինելու ժամադրությունը, ես գնամ, քանի որ կարող եմ հասնել իմիս ժամադրությանը։ Ես այժմ փորձում եմ կապ հաստատել տնորենի հետ, բայց նա չի պատասխանում, հավանաբար մի փոքր զբաղված է։ Իսկ միգուցե սուրճ կամ թեյ կցանկանաք։ Սուրճ չէ, որովհետեւ ուշանում եմ։ Ես կզանգահարեմ, հետո կխոսեմ իրենց հետ, բայց ես շատ շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ։ Սպասեք, սպասեք, մեր տնորենը ձեզ կընդունի։ Այսինքն կընդունի, ինձ թվաց տնորենը տեղում չէ, հիմա արդեն տեղում է տնորենը։ Պարզապես մենք երկու տնորեն ունենք, մեկը այժմ էստեղ է, մյուսը մի փոքր ուշանում է։ Եկեք ես ձեզ այժմ կուղեկցեմ։ Շատ լավ, ինձ համար մեկ է, կարևորը խոսեմ, հասկանամ անելիքս եւ վերջ։ Հիմա ինչ ա եղել, ինչ եք մի տեսակ։ Նարեկը չկա։ Բա ուր ա Նարեկը։ Ես ինչ իմանամ ուր ա Նարեկը։ Ինչ այլի անջատված, հա։ Հապա ինչ ա։ Լավ, կգտնեմ Նարեկին։ Վախենամ էտ աղջկա տուն գնացած լինի։ Ես էլ վախ։ Այո, ոստեղ։ Ուղի ես կա։ Արե տեղ պետ է միշմ դիան։ Սո։ Նորից բարև ձեզ։ Շատ հումորով աղջիկ եք երևում։ Հումորով չէ, ուղղակի ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ երևի սխալ տպավորություն ստեղծվեց։ Նստեք, տեսնեմ ինչով կարող եմ օգնել։ Ի՞նչ
չէ, իրականում ինձ օգնել անհրաժեշտ չէ։ Ես եկել եմ այստեղ հարցազրույցի։ Եբալավ, ի՞նչ հարցեր տամ, որ ընդունվեք աշխատանքի։ Հարցեր կարող եք տալ, բայց իմ հարցին պատասխանելուց հետո շատ խնդրում եմ ձեզ։ Իրականում ես ինչքան որ գիտեմ, ինձ ուրիշ մարդ պետք է ընդուներ։ Կարող եմ իմանալ ինչ փոխվեց։ Ավելի ճիշտ, ինչի համար եմ այստեղ հանդուրժում ձեր բավականին զվարճալի հումորները։ Լավ, քանի որ այդպես ա չեք սիրել իմ հումորները, սկսենք ավելի լուրջ։ Տնորենը այստեղ չի, Ռոբերտը։ Ես երկրորդ սեփականատերն եմ եւ կփորձեմ ես ձեզանից վերցնել ինտերվյու։ Իմ խոսքն էլ պակաս դեր չի խաղում։ Լավ։ Վստահ եմ, որ այդ խելառը եկեղեցի է դիմացել։ Մենակ կռիվ չլինի, մենակ պատմություն չդառնա։ Ինչ անեմ, զանգեմ Ռոբին, թե զանգեմ տղերքին։ Տեսնես, հասել ա։ Հանգստացի զանգում եմ էլի։ Հեռախոս կվերցնեմ, որ… Կվերցնի։ Ինչ անեմ… Սիլու ուր ես կն։ Թող ձերքս։ Նայում եմ ձեր ռեզյումեն, բավականին մեծ փորձ ունեք։ Ճիշտ են ասում էլի, որ աշխատանքը գեղեցկացնում է մարդկանց։ Դրա համար ես թարմ եք մնացել եւ գեղեցիկ։ Ես ուսանողական տարիքից աշխատում։ Դե շատ լավ է, որ քո տարիքի համեմատ շատ բավականին մեծ փորձ ունես։ Իրականում այո, ես բավականին աշխատանքային փորձ ունեմ։ Դե դա երևում է։ Բավականին պրոֆեսիոնալ եք։ Չէ, դե պրոֆեսիոնալիզմը դա աշխատանքի ընթացքում կերևա։ Իհարկե, եթե այս տարօրինակ ինտերվյուն ես կարողանամ հաղթահարեմ, այսպես կասեի։ Դե քանի որ տարօրինակ հարցազրույց է, ուզում եմ ձեզ մի հատ լավ տարօրինակ բան ասեմ։ Դե եթե գործնական թեմային է վերաբերվում, լսում եմ։ Դե գործնական ո՞ն, դե գործնականի համար էլ հավաքվել ենք այստեղ։ Դուք ընդունված եք աշխատանքի։ Ոնց տենց հեշտ։ Բայց ինչի հեշտ, հիմա ձեր ռեզյումեն նայեք, բավականին դժվար ճանապարհ եք անցել։ Չէ, իրականում եթե հումորը դնենք մի կողմ, ես իրոք բավականին դժվար ճանապարհ եմ անցել, ուղղակի անակնկալի եկա։ Լավ, լավ, եկեք ավել լավա ուղեկցեմ ձեր աշխատանքի սենյակ։ Իմ աշխատասենյակ։ Այո։ Լավ, սա էլ ձեր աշխատասենյակը։ Հավատից չի գալիս։ Ինչ։ Հա, ոչինչ։ Լավ, անցեք գործի։ Շատ շնորհակալ եմ։ Իմ հավատն չի գալիս։
ինչ ասում։ Հիմա հանգստանում ես, ձեռս բռնում ես ու հետս գալիս ես ներս։ Այսինքն չէ։ Բելա, Բելա գժվել ես դու, Բելա։ Ուր, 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 Հակոբ, Հակոբ, մի բան արա, Հակոբ։ Ես ինչ բերիր դու մեր գլխին, Բելա աղջիկ։ Կանգնացրու, Հակոբ, խնդրում եմ, կանգնացրու։ Ո՞վ է բաց ճաշտենք տել արա, գնացին։ Հակոբ, սպասի, Հակոբ։ Մենակ ասա հասցան եմ, Նարեկա Համաչյանը։ Ինչի մի անգամ չի զանգե, մի բան չի ասել։ Ինձ թվում է դու այդ հարցը պետք է իրան տաս ոչ թե ինձ։ Ու ինչքանով ես գիտեմ իր զանգերին ինչ ես պատասխանում։ Ուղղափշե չեմ հասկանում դու հիմա ինչ ես ես վիճակում։ Ես խայտառակ արեցի մերոնց, հյուրերի մոտ խայտառակ արեցի։ Պապաս ամբողջ կյանքում հետս չի խոսա, էլ չեմ ասում։ Ինձ թվում է դու ընդհանրապես ուրիշ բանի մասին պետք է մտածես հիմա։ Ես իրան էլ խայտառակ արեցի։ Ինձ թվում է դու հիմա մենակ մի հարց քեզ պիտի տաս, դու ուզում ես այդ տողը ամուսնանաս, թե չէ, ուզում ես ընդհանրապես ինքը քո ամուսինը լինի, թե չէ։ Նարեկը ինձ թողեց ու գնաց, մեջքով շրջվեց ու գնաց, ու ես հիմա ուզում եմ հասկանամ ինչի, իմ ո՞ր մեղքի համար։ Նախ Նարեկը չի գնաց, է, Նարեկին դեպորտեն արել է տարբեր բաներին։ Նորից եմ ասում, նախ դու պիտի հասկանաս, թե դու ինչ ես ուզում։ Եթե ուզում ես, ես հենց հիմա քեզ տանեմ եկեղեցին։ Ու Նարեկին էլ կասեմ քեզ ընդհանրապես շանանգստացնի։ Ինչ եմ անում, տանում եմ եկեղեցի։ Չէ։ Այդ դեպքում ուր եմ քեզ տանում։ Չգիտեմ։ Նայ Բելա ջան, ոնց որ անկախ իմ կամքից ու ամեն ինչից ես հայտնվեցի ես իրավիճակի մեջ։ Հիմա ես չեմ ուզում նենց լինի, որ ստացվի նենց, որ ես քո բախտի վրա քարկցեցի կամ խանգարեցի քո երջանկությանը կամ միջնորդեղը։ Ինչ եմ անում ես հիմա։ Քեզ տանում եմ եկեղեցի, թե տանում եմ մեր տուն։ Նարեկի մոտ։ Հաստատ ես որոշել։ Հա, ես ուզում եմ Նարեկի հետ խոսել։ Մի խոսքով ես ոնց որ թե վատ ժամանակ ու վատ տեղում եմ։ Ասպաստա կյանքում չփոշմանում ես քայլիս համար։ Բոլորի կողմից սիրված Play District-ը, որտեղ ձեր բոլոր տոնական առիթները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ և տեղում պատրաստված համեղ և գեղեցիկ ուտեստներով։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ Հեռախոս 424-433-30-30 Help Credit։ Ազգային գույներ, ազգային ձեռագիր, մնայուն արժեքներ։ Հրաչյա Օհանյան փորագրության ցուցասրահ։ Հպարտությամբ ներկայանում ենք Գլենդելում, առկա է նաև վեբկայք ohanyan.am։
Դուք ցանկանում եք վաճառել ձեր հին մեքենան եւ ձեռք բերել նորը? iCar Auto Leasing and Sales ընկերության հմուտ մասնագետները շատ արագ կօգնեն ձեզ այդ հարցում։ Մշտապեք ձեռք բերել Privateum ընկերության կրիպտո արժույթը, որը հիմնադրման օրվանից հսկայական շահույթ է ապահովել հազարավոր քաղաքացիների համար։ Շատերին քայս ցանոթին է Tours and Travel-ը առաջարկում է ապահով եւ որակյալ ծառայություններ ավիատոմսեր աշխարհի ցանկացած ուղությամբ։ Ines Tours and Travel, 402 South Lenox Boulevard, Brno. Լի, ո՞նց ես։ Office-ը ո՞նց է։ Ասենք շնորհավոր։ Ավատս չի գալի։ Շնորհավորում եմ քեզ, իմ աշխատասեր աղջիկ։ Ամպրես Լիլ ջան։ Բայց կարևորը, որ դու էլ շուտ գործի անցնես։ Հա, ճիշտ ասած, ախոն մտածում եմ այդ մասին, հաստատ աշխատելա պետք, ասես բարապանալուց կգժվեմ։ Հա, Լիլ ջան, ամենակարևորը, որ դու արդեն դրա մասին մտածես։ Ու շատ եմ քեզ խնդրում, այն հիմարությունը քո մտքից հանես, անընդհատ մտքիս է։ Հիմարությունը ո՞վ է։ Ջոնը։ Կներես Լիլ, բայց այտենց է։ Լավ էլի։ Լավ, քեզնից պատմի, ո՞նց անցավ հարցազրույցը։ Լիլ ջան, իրականում շատ բարդ էր, բայց դե գիտես քո ընկերուհուն է, որ 100 հարցից 98-ին պատասխանեց։ Դե ո՞ւմ ընկերուհին ես, որ չպատասխանես։ Լիլ ջան, կատակ եմ անում։ Ուղղակի այսօր տնորենը լավ դրամատրությամբ արտնացել էր ու ամեն ինչ իդեալական ստացվեց։ Հա, դե պարզա, երևի քեզ տեսերա ցնորվելա, չէ՞։ Սիրունությանը չի դիմացել։ Էլ մի բան էր հորինի։ Փաստորեն քեզ արդեն ուշուշ ենք տեսնելու, հա՞։ Այո, ճիշտ ես ասում։ Սրանից հետո միայն աշխատանքից հետո։ Այսուհետ ես աշխատավոր աղջիկ եմ։ Օյ, ինչ եք ասում։ Լավ, Լիլ ջան, դու գնա քո գործերին, ես էլ սկսեմ արդեն աշխատել։ Լավ, ան, քեզ չխանգարեմ, համել ես էլ լիքը բան ունեմ անել, ճաշ պետք է սարքեմ, մինչև երեխեք կան։ Լավ, դե գնա գործերիդ։ Դե կապի մեջ պատճում եմ։ Իսկ հիմա լրջացանք։ Պապի, լավա որ դու եկար։ Հա։ Հիմա ուր ենք գնում։ Տուն, պարզ չի։ Միշտ տուն ենք գնում, ինչ կլինի մի անգամ դպրոցից չգնանք տուն։ Հայելի պապ, արի գնանք տուն, մամային վերցնենք ու մի տեղ գնանք։ Չեմ կարող այսօր, հաստատ չի ստացվի։ Մի ուրիշ օր կգնանք, լավ։ Միշտ ասում ես ուրիշ օր, բայց այդ ուրիշ օրը երբ է գալու։ Ախր աշխատանքի եմ, պետքա գնամ։ Դու ինձ զբաղված ես, միշտ աշխատանքի ես։ Վերջին անգամ երբ ենք ընտանիքով տեղ գնացել։ Իմ սաղ դաս ընկերները ընտանիքի հետ գնում են մի տեղ, նկարում են, գցում են ինտերնետ։ Իսկ մենք սաղորը տունն ենք մնաց, դու էլ աշխատանքի։ Ճիշտ ասում Արամը։ Ու եթե մի տեղ է գնում եք, մաման մեր հետ չի։ Արի գնանք տուն, մամային վերցնենք ու բոլորովս գնանք մի տեղ հաց ուտենք։ Please. Երեխեք, վերջացրեք։ Ասացի չէ, զբաղված եմ։ Վերջ։ Please. Լավ, համոզեցիք։ Բայց որ մամային վերցնենք, չենք հասցնի, որովհետև մի տեղ գնալ։ Չէ, առանց մամայի չենք գնա։ Մամայի հետ։ Լավ, զանգեք մամային, ասեք թող արագ պատրաստվի, 10 րոպեից տուն ենք հասնում։ Ուրա։ Ինչ ենք անում։ Սաղեն ասա, որ այսօր հարսանիք չի լինի։ Ոնց, ինչ ես խոսում, դավ, բայց հյուրերը, այս ամեն ինչ է, ռեստորանը։ Ռեստորանը cancel արա։ Դավ, ասա վաղը հոգեացի։ Դավ, քեզ թվում է բելանսը սաղի մոտ քեծերեսիս, ես պետք է սուս մնամ, հա։ Սաղի մոտ խայտարակ եղան, գրա։ Սաղի մոտ խայտարակ արեց։ Կգնանք տուն, կհանգստանաս, կխոսանք։ Դու գիտես ես տունը հանգստանալու եմ, հա։ Ես հյուրերի քեսից շատը տունը ինձ են սպասում ու բացատրություն եմ պահանջել, որ դեռ սաղին բացատրի։ Ինչ եղավ մեր, սենց չի կարա լինի։ Ին վրիս թռնեն։ Այսքան մարդու մոտ քներես, ես։ Լավ, Բելային կտենակ, կխոսակ կհասկանան։ Ես Բելայի քթերից եմ վերելու։ Իսկ այդ Աննասունին սպանելու են։ Լավ, բայց ոչ մի բան մի խոսա։ Գնանք ներս։ Ռոբ, խնդրում եմ, արի ես չգամ։ Մեքենայի մեջ ես մնալու։ Չեմ ուզում ես տեսքով ձեր տուն մտնեմ։ Մի քիչ ճիշտ չի, անհարմար է։ Բելա ջան, ես ուրիշ դեպք է, էլի, արի։ Ռոբ, խնդրում եմ, մի հատ ինձ նայես տեսքով,
Դու զանգի Նարեկին, ասա որ ես ստեղ եմ, ուզում եմ իր հետ խոսամ։ Կխոսեմ ու կգնամ։ Կարամ իմանամ ուր ես գնալու։ Չգիտեմ։ Դու չգիտես, ես էլ լավ գիտեմ։ Ինչի։ Ռոբ, խնդրում եմ։ Չեմ ուզում հարսի շորով ձեր տուն մտնեմ, ձերոնց տեսնեմ։ Սիրուն չի։ Բելլա ջան, այնცა որ մերոնք բոլորն էլ գիտեն որ ես քո արսանիկն եմ։ անջատի։ Չի։ Դրանից բանա փոխվում, հա։ Դրանով հարցը լուծվում։ Որ գլուխս ճայլավի պես մցրեցի ավազների մեջ։ Դրանից բանա փոխվում։ Այ բելախչիկ, այ բելախչիկ։ Ինչ արեցիր։ Ու՞ր թքեց ամեն ինչի վրա ու գնաց։ Այդ Նարեկ Այդ որտեղից հայտնվեց, է, ոնց եկավ։ Այս մի տարի չկար ու հենց այսօր պիտի գաս։ Վայ Բելլա, վայ Բելլա, անխել կաղջիկիս ինչ արեց։ Սախդու ես մեղավոր, դու… Բայց ես ինչ եմ արա, ես ինչ եմ մեղավոր։ Վետև ես կեզ հազար անգամ հարցրեցի, ասեցի կարող է աղջիկը Դավիթին չի ուզում, չի սիրում, դու ասացիր, դուր է գալիս։ Դու էլ չգիտեիր, հա, որ ինքը չի սիրում Դավիթին, նոր ես հարցնում։ Ես մենակ չգիտեմ եմ Նարեկը ինչով է, ինչով աղջկաս ուղեղ լվացել, ինչ անում է։ Ես քեզ հարցրեցի, ասեցի կարող աղջիկը մեզ խայտարականի, դու ասացիր, չէ, դες բան չի լինի, հաստատ չի լինի։ Բայց ախր իմ մտքի ծերով չէր անցնում ախր։ Դե հիմի ար, մեզ զանգիր պետից դուրս այ, վերսու։ Դե գնա, գնա բացատրի աղջիկը։ Գնա քեզ ասում եմ։ Լավ, մի գոռա։ Գնա, ես տանը չեմ։ Bella?